Chapator mi hade kiragion el mi hat kalise u jami megindu se galichka. Amen kiragi yegeretsenk, bas transportchka het kank. Շաբաթ և կիրակի օրերին երթուղայինների աշխատանքի վերաբերյալ Սավոջ առաջին բողոքն է ոչ էլ վերջին։ Ալավերցիների կողմից բազմաթիվ անգամներ են հնչել նմանատիպ բողոքներ, հատկապես 5-րդ համարի երթուղայինի վերաբերյալ։ Սանահին կայարան թաղամասի բնակիչ Ռուզաննա Մելիքսեթյանը 5-րդ համարի երթուղայինից, եթե ոչ մշտապես, ապա գոնե հաճախակի օգտվող ուղևորներից է։ Ոչ աշխատանքային օրերին, սակայն, ստիպված է լինում ոտքով տեղաշարժվել քաղաքում։ Աշխատանքային օրերին լավ է։ Կա մինչև ժամի 6-ը կա, իր գունը 6-ը կա, բայց կիրագի օրը չէ, հարցը կիրագի օրվա համար էլ գոնե կիրագի օրը տան, մինչև ժամի 4-ը եղնի, մարդը կես տան քաղաք ետ գալու տրանսպորտ չունենք, ոտքով ենք գալի, ամեն պահին խոչուն ենք տաքսը, փողոր տաքսով հետ կանք, հետ ոտքով հետ ենք գալի։ Քարապտրանս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Կամո Բաբայանը մեզ հետ հեռախոսազրույցում նշեց, որ որպես սպասարկող կազմակերպություն իրենք ըստ պայմանագրի պարտավոր են միայն մեկ մեքենա տրամադրել այդ երթուղու համար, սակայն ալավերցիներին ընդառաջելու նպատակով նաև երկրորդ մեքենան են հատկացրել։ Ստացվում է, որ շաբաթ և կիրակի օրերին 5-րդ համարի երթուղայիններն աշխատում են պայմանագրի համաձայն և որևէ օրենք կամ պարտավորվածություն չեն խախտում։ Այնուամենայնիվ մեր համակաղաքացիներն իրենց բողոքներն արդարացված են համարում։ Դժգոհություններ կան նաև 3-րդ համարի երթուղայինների վերաբերյալ, կրկին ոչ աշխատանքային օրերին խառը գրաֆիկով աշխատելու ուղղությամբ։ Նորմալ չի աշխատում, միշտ սպասում ենք։ Շաբաթ իրագելը մա, բայց մի մեկը չի լա, մեկը լա։ Ուշացումներն իրենց հերթին, բայց դրանք միակ բացը չեն այս ոլորտում։ Կանգառներում երթուղայինների ժամանման մասին ժամանակացույցեր չկան, կանգառներ կան, որոնց շուրջը գծանշում էլ չկա։ Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը վստահեցնում է, որ այս և այլ բացերը վաղուց արդեն քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում են։ Այս տարվա հուլիս ամսին արդեն լրանում է սպասարկող կազմակերպության հետ կնքված պայմանագրի վերջնաժամկետը։ Նոր մրցույթ հայտարարելուց առաջ փոփոխություններ կմցվեն մրցույթի պայմանների մեջ, հաշվի առնելով նաև բնակիչների կողմից բարձրացված հարցերը։ Այդ բոլոր արձագանքները նախկինում տեղ գտած թերությունները մրցութային պայմանների և այլ հանգամանքների հետ պետք է վերանայվի և ներկայացվի նոր մրցույթի ժամանակ, հնարավորինս ավելի շատ պահանջներ սպասարկումի իրականացնող կազմակերպությանը պոտենցիալով, որ մրցույթի արդյունքում հաղթող չանաշվի, որպեսզի առաջիկա 3 տարում մատուցվելիք ծառայությունները որոշակիորեն բարելավված լինեն և հաշվի առնված լինեն այն բոլոր արձագանքները, որոնք մենք այս ընթացքում լսել ենք մեր համակարգացիներից։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։